Հաղորդման հովանավորն է Aeroflexus վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր մենք զրուցելու ենք կորոնավիրուսի հետևանքների մասին, բուժվելուց հետո ինչպիսի հետևանք է այն թողնում օրգանիզմի վրա։ Սկսենք նրանից, որ 2003-ին բնակչությունը բախվել է SARS կոչվող շնչառական վարակի դեմ, այնուհետև 2012-ին մարս արդեն միջին արևելյան շնչառական խնդիրների հիվանդության հետ, եւ արդեն 2019-ի դեկտեմբերից համաշխարհային առողջապահության կազմակերպության ուշադրության կենտրոնում է հենց նոր տիպի կորոնավիրուսը, COVID-19-ը, անվամբ այս վիրուսի իհարկե խնդիրը եւ հետևանքները։ Իսկ սկզբանե կարծում էին, որ սա շնչառական կամ անոթային հիվանդություն է, սակայն հետո պարզվեց, որ այն ախտահարում է ողջ օրգանիզմը, երիկամները, իհարկե թոքերը, նախ եւ առաջ սիրտանոթային համակարգը, եւ այսպես բուժվելուց հետո էլ մարդիկ կրում են դրա հետևանքները։ Այս թեմայի շուրջ մեծ հետաքրքիր մանրամասներ կներկայացնի Aeroflexus վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանը, քանի որ կենտրոնը վերականգնողական է եւ կորոնավիրուսից ապակին վասները հաճախ դիմում են հենց այս խնդրով։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Ամենաշատը այ ինչ հետևանք է կրում օրգանիզմը վիրուսից բուժվելուց հետո։ Ընդհանրապես ցանկացած տարի վիրուսային խնդիրներից հետո միշտ ես խորհուրդ եի տալիս վերականգնում, հատկապես թոքաբորբերից, բրոնխիտներից, շնչառական սպազմերի կրկնության, բայց հատկապես կորոնավիրուսի հետ, երբ բախվեցինք այս ամբողջ մի տարին, երբ տվեցի հենց շնչառական վարժություններ թոքերի պրոֆիլակտիկ պահպանման եւ հիմա էլ վերականգնման համար, շատերը նկատել են, թե որքան կարեւոր է ճիշտ ժամանակին սկսել վերականգնումը։ Այսօր բոլոր երկրներում, հատկապես Ռուսաստանում, մեծ փորձ կա արդեն ռեաբիլիտացիան սկսել, իսկ վերականգնումը սկսել հենց հիվանդանոցում, որովհետեւ տեսնում ենք, որ տարբեր օրգան համակարգեր սկսում են ախտահարվել, հատկապես պարկած դիրքում շատ ծանր ներ հիվանդների մոտ մի քանի օր կամ շաբաթներ, երբ որ պարկած են լինում, նրանց մոտ կարող են առաջանալ պարկելախոցեր, թոքերում կանգային ավելի խորը երևույթներ, սիրտանոթային, հետո երբ փորձում են նստել, չեն կարողանում հավասարակշռություն պահպանել, քայլել, այսինքն շատ թույլ են լինում նման մարդիկ։ Եվ նրանց համար կարևոր է, որ հասցնեն որոշակի ֆիզիկական ակտիվություն ապահովել մասնագետները հենց ռեանիմացիոն բաժանմունքում, ինտենսիվ թերապիայում, որը ցավոք այդքան էլ հեշտ չի, քանի որ գիտեք, այսօր նորից սրացում և նորից մասնագետների խիստ պակաս կա։ Այդ առումով մենք մեր on-line հարթակով տալիս ենք խորհուրդներ, որ կարելի է կատարել հենց անմիջապես պարկած վիճակում այդ վարժությունները, թեթև ձևերով սկսել, թող մեր էջում Facebook-յան եւ YouTube-յան մշտապես կան, եւ ես անընդհատ թարմացնում եմ այն խորհուրդ վարժությունները, որոնք կարելի ինքնուրույն կատարել։ Հատկապես երիտասարդ տարիքում ավելի շատ ախտահարվում է քիթ կոկորտ համի հոտի այդ կորուստը, որը կարող է ամիսներով չվերականգնվել։ Այդ դրա համար եւս ես տալիս եմ շատ հետաքրքիր ծրագրեր վերականգնման համար, ինչպես նաեւ մնում է մեծ մասի մոտ քրոնիկ լորձաթաղանթային բորբոքային վիճակ, դա կարող է արտահայտվել խորխարտադրությամբ, հազով, քթիլ փակվելով, շնչառության վատացմամբ, իհարկե չենք ասում արդեն թոքաբորբերի հետևանքները, որոնք սա ուղղակի սովորական թոքաբորբ չի, հայ կովիդի թոքաբորբը, ինչպես նշում են շատ մասնագետ, դա ցիտոկինային, այսպես կասած, հարված է մեր իմունային բջիջների կողմից, երբ այտուցվում է սրտի շրջանը, դրա համար այսքան շատ են մահացության դեպքերը։ Կատվածները, այո։ Արմինե, հաջորդ կարևոր փաստը, որի վրա պետք է իհարկե ավելի մեծ ահասակներ ուշադրություն դարձնել, նախ հայտնի փաստը, որ որևէ այլ հիվանդություն կրողները ավելի հակված են ճանաչելու, այո, շաքարային դիաբետ, էնդոկրին համակարգ եւ այլն, հաջորդը շատ ուժում է անոթները, այո, եւ տրոմբները, այստեղ շատ արդեն մահացու բնույթ է։ Արյան խտացումը թթվածնի քաղցի հետևանքով, քանի որ թոքը եթե տուժեց, միանգամից թթվածնի սուր անբավարարություն է առաջանում, իսկ այսօր ես դա միշտ նշել եմ, նույնիսկ այսպես թվացող առողջ մարդկանց մոտ մենք գրեթե միշտ ունենք թթվածնային քաղց։ Այս 15 տարուց ավել մեր փորձը ցույց է տալիս հետազոտություններում, ըստ որում մենք ունենք մի քանի հետազոտություն, որոնք պարզագույնս ցույց են տալիս թթվածնի ածխաթու գազի փոխանակությունը, յուրաքանչյուր հյուսվածք որքան է մատակարարվում, այսինքն միայն պուլսօքսիմետրը չի, որ ցույց է տալիս սատուրացիան, այլ սրտամկանի, գլխուղեղի սնուցումը, որտեղ շատերի մոտ սուր վիճակից բժիշկ
ուժերը հանում են պարզ հակաբիոտիկների, հորմոնալ պրեպարատների, հատուկ արդեն մեթոդիկա ունենք, որոնցով պայքարը տանում ենք, բայց քրոնիկ խնդիրները, նույն շաքարային դիաբետ, նույն մշտապես դեղորայք օգտագործել, հոդային խնդիրներ, ավելորդ քաշ, մարսողական խնդիրներ, սրանք բոլորը բերում են նրան, որ նորից նյութափխանակությունը խախտվում է եւ հարվածում է այն թույլ օջախին, որը դուք ունեցել եք, ըստ որում ազդում է զարկերակային ճնշման տատանումների ձևով, մեծ մասի մոտ հնարավոր է էլի մեծ տարիքում ճնշումը բարձրանա, ըստ որում հիմա ես նկատել եմ, որ միջին անցումային տարիքը 40-50, նույնպես կտրուկ կորոնավիրուսից հետո սուր հիպերտոնիա է սկսում ձևավորվել, որը ու անցնում է մոտավորապես 2 ամիս, 3 ամիս եւ նոր հետո զգում են, որ թունավորման այդ տոքսիկացիան, որը սպազմեր է առաջացնում գլխի անոթներում, կարող է մնացած լինել հենց COVID-ից հետո։ Արմինե, իհարկե մասնագետները նշում են, որ COVID-19-ի հետևանքները դեռևս լուսաբանված չեն եւ շատ երկար տարիներ են անհրաժեշտ դրա հետևանքները մանրակրկիտ հասկանալու համար։ Մենք ամեն օր երևի հանդիպում ենք նոր ինչ-որ հետևանքի ազդանշանի, թեթև տարած մարդիկ, որոնք թվում է թե թեթև են տարել ոտքի վրա, ասում եմ, անգամ նրանց մոտ մնում է հետևանք, օրինակ երիտասարդների մոտ կարող է լինել մազաթափություն, մաշկային ալերգիկ խնդիր, համուհոտ դժվար վերականգնում, մկանային ցավեր, միջին տարիքը ավելի շատ հոդային ցավեր, ողնաշրային խնդիրներ եւ ասեցի ճնշման տատանումներ, նյարդային խնդիրները սկսվում սրվել, ըստ որում դեպրեսիվ, վախային այդ նշանները ահա որ մեծ են, որովհետեւ վախը կա հարազատի մահվան հանդեպ, վախը կա սեփական անձի հանգած չվարակին շրջապատին, նույնպես սխալացում են տաղնապը։ Այո, այս ստրեսային վիճակով տարվող այս ամբողջ ինֆորմացիվությունը, որքան էլ որ ծանր վիրուս է, հասկանում ենք, բայց պետք չէր այսքան իհարկե բարթացնել, պետք էր ավելի ուժ տալ, որ կարելի է դուրս գալ։ Երևի թե ինֆորմացիան չափազանց շատ էր եւ ուրճացված, այդ պատճառով են մարդիկ մինչեւ այժմ էլ շփումից են վախենում, իսկ մարդը երբ որ շփում չունի, փակվում է իր մեջ, դեպրեսիվ խնդիրները ավելի են թուլացնում իմունիտետը եւ ավելի են մոտեցնում հիվանդանալու հակում ու ծանր տանելու հակումը։ Ահա, շատ լավ, մենք փոքրինչ իհարկե անդրադարձանք այն կարևոր կետերին, որոնք համարվում են COVID-ի հետևանքներ, ինչ եք առաջարկում դուք, ինչ խորհուրդ եք տալիս բնակչությանը, եթե թեկուզ թեթև ձևով է ընթացել այս հիվանդությունը, ցանկացած դեպքում դուք չգիտեք ինչ վիճակում են ձեր թոքերի թթվածնային հոսքը, աշխատանքը, ռեֆլեքսը։ Մենք իրականացնում ենք իհարկե թոքերի տեստավորում, դա կատարվում է ոչ տրադիցիոն փչելու եւ այլ սպիրոմետրայի միջոցով, այլ շատ հետաքրքիր այլ սարքավորումներով, որոնք պարզ ցույց են տալիս, որքանով է հետ վիրուսային շրջանում այն տոքսիկացիան, որը կուտակվել է բակտերիաների, սնկերի, վիրուսների ոչնչացման արդյունքում, քանի որ միշտ վիրուսը մտնում է, կոչվում է դա ասոցիացիա, մտնում է այդ վիրուս բակտերիալը կապ է կոչվում եւ դրա արտադրած տոքսիկացիան հենց հակաբիոտիկներից, հորմոններից հետո ավելի երկարատև վնաս է թողնում մեր օրգանիզմում, քան հենց այդ պահին վիրուսը։ Եվ մեր իմունիտետը եւս հարցակվում է, ոչնչացնում է նորից այդ արգասիկները, բավական լուրջ ազդեցություն են թողնում։ Շատերի մոտ սկսում է սրտ խփոց, հեվոց, ուժեղ քրտնարտադրություն եւ դա պահպանվում է 1-ից մինչեւ 5-6 ամիս, հիմա մենք ունենք հիվանդներ, որոնք բավականին երկար ժամանակ դեռ թույլ են։ Այդ թուլության, հոգնածության, մի քիչ ֆիզիկական անելուց քրտնելու, շարժվել չեն կարողանում։ Իհարկե մեծ ասակների մոտ դա ավելի բնորոշ է, բայց երիտասարդներն են ցավոք այսօր տուժած։ Աչքերի տեսողության, ականջների խշշոց, ինչ որ խնդիրներ են, որոնք կարող են լինել թվա թե դա օստեոխոնդրոզ է, թվա դա անոթային է, բայց նորից մնում է այս տոքսիկացիոն ֆոնի հետևանքով։ Նաև շատ-շատ են մեզ դիմում այսօր հետ կորոնավիրուսային շրջանում աղիքային խնդիրներով, որովհետև լուրջ հակաբիոտիկներ են ծանր օգտագործվել, որքան էլ փորձում են բժիշկները տալ օգնություն, միևնույն միկրոֆլորայի շեղումները շատ են եւ մնում է մկնացություն, գազեր, լուծ, այլ շատ հակաբիոտիկներ, հենց առաջին օրին այնպիսի լուծեր էին առաջացնում, որ ավելի ծանր էին տանում այդ ջրազրկումը, այդ թունավորումը, քան հենց վիրուսի ազդեցությունը։ Եվ աղիքային միկրոֆլորայի կարգավորումը եւս ես համարում եմ կարեւորագույն, քանի որ իմունային բջիջները ձևավորվում են հենց աղիների պատերին։ Նաեւ մկանային հոդային խնդիրները, լիմֆատիկ համակարգի, ավշային համակարգի խնդիրները, այտուցներ ծայրամասերում եւս այսօր շատ բնորոշ է հետ կովիդային շրջանում, այդ թուլության հետ մեկտեղ նաեւ հնարավոր է այտուցվեն ոտքերը, աչքերի տակ, այդ դեմքի գույնն է գունատ լինում, մի քիչ դեղնակապտավուն երանգով, որը խոսում է նաև լյարդի եւ երիկամի լարվածության ու ծանրաբեռնվածության մասին։ Այդ առումով շատ կարեւոր է, երբ մենք պարզում ենք
տոքսիկացիայի մակարդակը թե օրգաններում յուրաքանչյուր, թե թոքային, թե արյան, թե ավշային համակարգում, եւ բնականաբար արդեն ունենք շատ արագազդող մշակված ծրագիր, բավականին լուրջ արդյունքներ ենք ստանում հենց 10-օրյա վերականգնող թերապիայի շրջանակներում։ Դրանք եւ ապարատային ֆիզիոթերապևտիկ սարքեր են, որոնք արագացնում են այդ խորխի, կանգային մնացորդների հեռացմանը թոքերից, բրոնխներից, ճյուղերից, ինչպես նաեւ կարգավորում ենք կոկորդային հատվածը, քանի որ մեծ մասի մոտ ստրեպտակոկ, ստաֆիլակոկային այդ ծաղկեփունջը բերում է վիրուսի հետ քրոնիկ տոնզիլիտների ձևավորման, այստեղ հերպեսների, այլ սնկային հարուցիչների հետ զուգակցված կարող են քրոնիկ վիճակներ թողնել, այն էլ այս ամբողջ անցումային շրջանում հիմա գարնանային միատել միանում է մեկ այլ վիրուս, սովորական գրիպի, եւ այդ թուլությունը կրկնակի ծանր են տանում։ Դրա համար միշտ խորհուրդ ենք տալիս սկսել վերականգնել իմունային համակարգը։ Այնչ եք առաջարկում ձեր կենտրոնում այս առումով։ Մենք հիմա աշխատում ենք մի քանի մեթոդներով, դա գիտեք մեր կոկորդի մշակման ծրագիրն է, որը թե մեծերի, թե երեխաների համար շատ ցուցված է, քանի որ դա առաջին պատնեշն է, եւ երբ գլանը թույլ է, հյուսվածքը չի աշխատում, այդ է պատճառը, որ իջնում են ինֆեկցիաները դեպի բրոնխներ, դեպի թոքեր, աղիներ, միզուղիներ։ Հակառակ դեպքում կերակրա կոկորդը իհարկե պաշտպանի չդերեկատարում։ Անպայման։ Մեկ նշիկը իր ֆունկցիայով համարժեք է մոտ 40-ից ավել այլ փոքր լիմֆատիկ հանգույցների, որոնք տեղադրված են ենթալեզվային, հարականջային, հա, վանաձև գեղձիշու։ Հա, թե ինչու է կարևոր գլանները չհեռացնելը։ Այո, ես համարում եմ, որ դա պետք չի, որքան էլ հյուսվածքը թույլ է, այսօր մեր իմունոլոգները մշակել են այդպիսի ծրագիր, որը թույլ է տալիս 3-օրյա պրոցեդուրաների եւ 20-օրյա ռեգեներացիոն թերապիայի ընթացքում բերել որոշակի ուժ տալ, ռեգեներացիա տալ հենց այդ գեղձին։ Դա մեկ։ Այնուհետեւ մենք մեծ պրակտիկա ունենք, գիտեք, թոքերի վերականգնման, բրոնխների մաքրման, դա մեր շնչառական բուժական ֆիզկուլտուրան է, որը այդ բոլորն են ինձ գրում, թե որքան է իրենց օգնել, եթե կարողանում են իրենց մեջ ուժ գտնել, մշտապես կատարել, շատ թեթև են տանում COVID-ը, կամ եթե չեն արել նորեն հանդիպել մեր վարժություններին, նույնիսկ հիվանդանոցային պայմաններում ունենք մարդիկ, որոնք կատարել են եւ հեշտացրել է թոքի աշխատանքը, թթվածնի հարցը, այդ արյան խտացման հարցը, այո։ Այնուհետև մենք զբաղվում ենք տոքսինների մաքրմամբ, դա եւ իոն դետոքս ծրագրով, որը շատերին է արդեն ծանոթ, էլի լրացուցիչ թթվածին ենք տալիս, բայց իոնացված ձևով, ոտքերի քրտնագեղձով, որը մաքրում է արյան եւ լիմֆայի մեջ կուտակված այդ տոքսինները, որը հենց պատճառը մեր թուլության, քրտնելու, ալերգիաների, ճնշման, գլխացավի։ Եվ նույնիսկ գույնը ահավոր մուք է լինում COVID-ից հետո հիվանդների մոտ, ինչը որ մենք ասենք միշտ վիճակագրություն ունենք, այլ հիվանդությունների ժամանակ ենք նայում, COVID-ից հետո բավականին սև, հա, այսինքն որքան գույնը մուք է, այնքան ծանր նստվածքները, ծանր մետաղների շատ են ուրեմն օրգանիզմում։ Նաև իրականացնում ենք արյան խտության վերականգնում, դա մեր արյան լազերային ծրագիրն է, հոյակապ մեթոդ, ամենաթույլ մարդկանց անգամ թույլատրվում է, ձեռքին կապվող սարք է, որը կոչվում է արտաերակային, հա, ոչ թե ներարկում ենք, այլ արտաերակային լազերը, իսկ ամբողջ աշխարհում հիմա լազերը նույնիսկ ներերակային են իրականացնում, որը ինվազիվ է եւ ցավոտ, բայց մենք ունենք շատ հաճելի պրոցեդուրա, որը բավականին արագ օգնում է այդ թուլությունը հանելու։ Իհարկե արդեն կախված խնդիրներից, մկանային, ոսկրային, հոդային, աղեստամոքսային տրակտի հետ կապված, պարտադիր տրվում են սորբենտներ աղիները մաքրելու համար, վերականգնելու միկրոֆլորան, որովհետև շատ դեպքերում նկատել ենք նաև, որ մարդիկ, ովքեր ունեցել են ճիճվակրության հարուցիչներ եւ չեն իմացել այս ընթացքում, երբ խմել են այսքան ագրեսիվ պրեպարատներ, նույնիսկ շատ մեծ քանակով վիտամին C-ն ոչնչացնում է այդ մակաբույծներին եւ այդ տոքսիկացիան էլ չի հասցնում մաքրվել ու տալիս է խնդիրներ։ Շնորհակալություն Արմինե, հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ իհարկե Անգլիայի բժշկագիտության դոկտոր Ջոն Հայքերը, ով ուսումնասիրում է COVID-ի հետևանքները, մի հետաքրքիր փաստ արդեն արձանագրել է, որ COVID-ը ամենևին անհետևանք չի մնա եւ այն իմունիտետ այնքան է վնասելու, որ մարդ ամբողջ կյանքում ստիպված է լինելու վնասված թույլ իմունիտետով ապրել, սակայն փոքրինչ իհարկե պետք է օգնենք մեր օրգանիզմին հնարավորինս արագ ապակինվելու համար։ Այս առումով իհարկե Aeroflexum տարատեսակ պրոցեդուրաներ են առաջարկում, նայած թե որ օրգանիզմը COVID-ի հետևանքով ինչպիսի հետևանք է կրել։ Դիմեք կենտրոն, մշակվելով ձեզ համար համապատասխան ծրագիր, իհարկե կձերբազատվեք այն շատ դժվար հետևանքներից, որոնք հետագայում նույնպես կարող են զգացնել տան իրենց մասին։ Հետևեք ձեր առողջությանը, իսկ մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։